ինչ-որ հետևությունների հանգեմ։ Երբ որ կհանգեմ, դրա մասին ես հրապարակային կարգով։ Պարոն Ասլանյան, Մամուլը նաև գրում էր, որ այս ամիսների տարիների ընթացքում ձեզ բազմաթիվ առաջարկություններ են եղել նաև գործարքի գնալու։ Ինձ ոչ մի առաջարկություններ չի եղել, ես էլ գործարքի գնացող չեմ, գործարքի գնում են գործակատարները, ես գործակատար չեմ։ Որոշումներ են ընդունել եւ իշխանությունը բավարարված չի եղել այսօր այդ դատավորների նկատմամբ կարգապահական դույժ եւ անգամ դադարեցվեց գործունեությունը դրանցից մեկի։ Չեք կարծում, որ ձեր դատավորը ըստ ձեզ որևէ մեկը հետագայում, երբ որ խոսքը գնա պատասխանատվության մասին, ինչ որ մեկը, որի գործառույթներից ու կոնկրետ պարտականություններից չի բխել, որևէ մեկին հրահանգավորելը, չգիտեմ, ինստրուկտաժ անելը, հետո այդ մարդը ինքը ընդունելու է, որ ինքը այդ ինստրուկտաժն է, հետեւաբար պիտի անխուսափելի դառնա նաև պատասխանատվությունը, թող չանեն, ասենք, բոլորի մոտ այնպիսի տպավորություն է, որ իրավապահ համակարգի կամ այլ համակարգերի ներկայացուցիչները ինչ որ ճնշման տակ են, ակցանի տակ են, տուն են պահում, եթե գիտեք ինչ կա, ասենք, մեր երեխաները տանի չեն, թե մենք տուն չենք պահում, եթե դա լինի համատարած, եթե չկատարվի քաղաքական կամ այլ տիպի անձնական հրահանգներ, չեմ կարծում, որ այն դատավորները կամ իրավապահ այլ մարմինների ներկայացուցիչներ իրենք կդառնան արդեն այդ բացական կերպարները, ովքեր կկատարեն։ Ինչ ունեք ասելու ձեր ապօրինի է կալանքի տակ ես ընթացքում։ Կալանքի տակ է պահել։ Ոչ, ի՞նչ պիտի ասեմ։ Ոչ, ի՞նչ։ Համարում եք ապօրինի է եղել կալանքի տակ այս ընթացքում։ Իհարկե։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունում կա իմ կարգավիճակում եւ այդ քրեական այդ ալմանախի մեջ գտնվող որևէ մեկը, որ 2 տարի 7 ամիս եղել է անազատության մեջ առանց դատական որոշման։ Կլինեք հետամուտ։ Ես հետամուտ եմ լինելու մնացած։ Դուք ամեն երկար եք մնացի կալանքի տակ։ Ինչքան ասեք, որ երկրում կատարվողից տեղյակ չեք, ամեն դեպքում երևի գիտեք, որ պրոցեսներ են եղել։ Մեկով ինչ են ասում։ Հա, մեկով շատ լավ։ Պրոցեսները ջրագծեր, դպրոցներ, ամեն ինչ կա։ Որ դեպքում այդ անդիմադիր պրոցեսները կհաջողեն, ես նկատի ունեմ նաև այն շարժումը Տավուշահանային։ Գիտեք, ես հասարակությունը այս պահին չեմ ուսումնասիրել հասարակության տրամադրությունները, նույնիսկ մեր վանաձորյան հասարակության, կարծում եմ իրադարձությունները պիտի զարգանան ժողովրդի հանրության տրամադրություններին համաուղիշ, ոչ թե արեստական մտցրած ինչ-որ օրակարգերով։ Չեմ կարծում, թե Հայաստանի դաշտերում աշխատող այգեգործները կամ Երևանի սրճարաններում իրենց հանգիստը վայելող այցելուները այսօր մտահոգված են այնպիսի խնդիրներով, ինչը հիմնականում առաջ է քաշվում եւ վերվում է դաշտ, ու դա ներկայացվում է որպես ամենաակտուալ թեմա։ Պիտի ուսումնասիրվի։ Ես չգիտեմ, այսօր ես չգիտեմ, դրա համար կան սոցիոլոգներ, դրա համար կան հասարակական կարծիքը հետազոտող կազմակերպություններ եւ որևէ պրոցես մեր երկրում ու ցանկացած երկրներում, եթե մեծ պրոցեսներ են տեղի ունեմ, դրանք հաստատ այդ հանրային տրամադրությունների ուսումնասիրման անալիզի արդյունքում է։ Որևէ մեկը օթից չի կարող այսօր ինչ-որ մի հատ հեքիաթային միտք առաջարկել եւ այդ միտքը առաջ չկա, պիտի դա խոսի ժողովրդին։ Պարոն Ասլանյան, Բագրատ Սրբազանի շարժմանը հետևում եք։ Ես Բագրատ Սրբազանի շատ շուտվանից ճանաչում եմ, որպես հոգեորական շատ դրական վերաբերմունք ունեմ իր հետ, մտերիմ հարաբերություններն ունեմ, ու նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ Վանաձորյան այցի ժամանակ ինձ ասեցին, որ անդրադարձել եմ, նաեւ մի քանի անգամ շնորհակալություն եմ հայտնում, շարժման խորությանը տեղյակ չեմ, իսկ իր հետ քայլող տղաներ իմ ընկերներն են, եւ Գառնիկը, եւ Արթուրը, եւ Ագին, մնացած այլ ընկերներ, բայց ես այս պահին որևէ ինչ-որ էլ եմ ասում, ես չգիտեմ, բանտից դուրս գալը ազատություն է դա կոչվում, թե չէ, բայց այս պահին ընդհանրապես բանտից դուրս գալը մնացածը գերը։ Ինչո՞ւ է բացի համեկի լուրերը նայելուց եւ ոգևորվելուց որ Հայաստանում։ Բանը, համրիչ էինք, ասենք։ Չէ, դա ի՞նչ էք ձեզ բաղում։ Դե շատ հետաքրքիր զրուցակիցներ եմ ունեցել։ Պարոն Ասլանյան, մինչև հիմա դատարանը միշտ գտել է, որ ձեզ չի կարող ազատ արձակել, որովհետեւ կան վկաներ, որոնք չեն հարցակվել, կխոչընդոտեք եւ այլն։ Կարևոր վկան դեռևս չի հարցակվել։ Հետո՞ է կարևոր վկան։ Արկադի Արկադի Փելեշյանը ընդհանրապես դատակոչի մեջ քրեական գործի նյութերով չի էլ անցել։ Դա դատավորի սեփական նախաձեռնությամբ Արկադի Փելեշյանին այդ թվում նաև իրեն 6 թե 7 հոգու իր նախաձեռնությամբ կանչել է լրացուցիչ որպես այս արդյոք սա չի նշանակում, որ դեռևս ըստ իրենց կարևոր վկայի չի լսած, ձեզ ազատ են արձակում։ Ես երեք դատարան մեր ասեցի, մարդուն 1000 կարելի է գտնել անազատության մեջ պահելու, ինչ որ նրա նկատմամբ վատ գործողություն անելու,
պահով, բայց ընդհանրապես պետք է գտնել մեկ պատճառ այդ մարդուն ազատ արձակելու համար։ Կա քաղաքական պայմանավորվածություն։ Չունեմ ես որևէ քաղաքական։ Ում հետ պիտի ունենամ քաղաքական պայմանավորվածություն։ Իշխանությունների, օրինակ։ Դե իշխանությունների հետ կան մեծ պայմանավորվածություններ, 2-7 ամիս, ասենք, ինձ ինչի են պահում ստեղ որ պայմանավորվածություն իմ հետ ձեռք բերեն։ Դե դուք իրենցից ավելի լավ, դուք ավելի մոտ չեք իրենց կանգնած։ Ինչպես հասկացանք, իրենց քիմքին հաճո չի։ Դուք շարունակելու եք մնալ քաղաքական։ Ես շարունակելու եմ մնալ քաղաքական։ Շնորհակալ եմ։ 24-ի հարգելի հետևորդներ, ինչպես տեղեկացրել էինք, մենք ուղիղ